Աստծո խաղաղությունը ամենքիս հետ լինի, Տերը օրհնի բոլորիս ժողովուրդ ջան, Փառք Հիսուսին իր կենդանի ներկայության համար։ Այսօրվա խոսքը եւ որ ես պիտի ձեզ հետ կիսվեմ, այսպես եմ վերնագրել Արի Քրիստոսին։ Այսինքն պիտի խոսեմ դեպի Քրիստոս գալու Աստծո կանչի հետ կապված, Աստծո հրամանի հետ կապված։ Նախ տեսնում ենք, որ Աստված, մեր ստեղծող արարիչ Աստված, մարդու համար մեծ ծրագիր ունի եւ մեծ օրհնություններ ունի նախատեսած։ Եվ այն ամենը, ինչ որ ինքը որոշել է, որպեսզի մեզ համար իրականացնի, միայն, ասենք ասեմ, իրենից կախված չէ, այլ նա կարող է դա անել եւ պատրաստ է դա անել ամեն մարդու կյանքում, ով որ կընդունի Աստծո հրավերը, Աստծո կանչը, կարձագանքի, կհավատա եւ կգա դեպի Աստված։ Իսկ ովքեր որ կմերժեն, նրանց համար էլ կա որոշված բան եւ այն ինչ որ, ասենց ասած, առատ օրհնություններ էր, ամբողջությամբ զրկված կլինեն այդ օրհնություններից։ Եվ այսօր Աստված իր ծառաներով, Աստված ինքը այդ կանչի հրավերի գործն է կատարում աշխարհքով մեկ։ Երբ որ տեսնում ենք ավետարանը քարոզվում է եւ քարոզվում է բոլոր ազգերի մեջ, բոլոր ժողովուրդների մեջ, բոլոր տարածքներում ամենուր։ Ուրիշ խոսքով կարելի է ասել ամեն ազգերին, ամեն ժողովուրդներին, բոլոր տեղերում իրականացվում է Աստծո հրավերը, Աստված ավետարանով կանչ է անում, կանչում է դեպի իրեն, կանչում է իր ծրագրերի համեմատ իր նպատակներ իրականացնել մարդու կյանքում, այսպես է, և այո, ավետարանը հենց հանդիսանում է Աստծո հրավիրատոմսը, հրավերքը, որը Սուրբ Հոգու ներգործությամբ մատուցվում է աշխարհին, մարդկությանը, և տեսնում ենք, որ Սուրբ Գիրքը ներկայացնում է մի կարևոր, ասենց ասեմ, բացահայտում, մենք տեսնում ենք աշխարհում ուրիշ կրոններ էլ կան, եւ այդ կրոնի ներկայացուցիչները նույնպես աշխարհի մեջ իրենց աշխատանքն են տանում, եւ իրենց աշխատանքը հենց նորից այդպիսին է, նրանք էլ են կանչում, նրանք էլ են հրավիրում, որպեսզի մարդիկ ընդունեն եւ գան դեպի Աստված։ Բայց իրականությունը սա է, ոչ թե մենք ուղղակի որովհետև մենք քրիստոնյա ենք, ընդունել ենք Քրիստոսին, դրա համար ենք գովում, բայց սա իրականություն է, որ Աստծո կանչը ավետարանով է, ուրիշ կերպ չի կարող լինել, որովհետև Աստծո գիրքը Աստվածաշուչն է։ Այն, ինչ որ Աստված որոշել է մարդկության հետ խոսի, իր խոսքը ներկայացնի, նա դա արձանագրել է, հաստատել է, գրել է, եւ դա ավետարանն է, Աստվածաշունչն է, որ ամփոփված է հենց ավետարանում, այսպես է։ Եվ հետաբար բնականաբար բոլոր կանչերի մեջ Աստծո կանչ հանդիսանում է ավետարանով եղած կանչը, ուրիշ կերպ, ուրիշ բան չի կարող հանդիսանալ, այսպես է։ Եվ հետաքրքիր է Սուրբ Գիրքը ներկայացնում, մենք գիտենք Աստված եռամիասնություն է։ Եթե հին կտակարանում դա խոսվում էր, բայց բացահայտումը փոքր էր, քիչ էր, նոր կտակարանում դա արդեն բացահայտված է շատ խորությամբ։ Տեսնում ենք Աստված երեք անձերի միություն է, Հայր, Որդի եւ Սուրբ Հոգի։ Եվ այս երեքն էլ առանձին անձեր են, բայց նրանք մեկացած են, մեկ են եղած մեկ աստվածության մեջ։ Եվ Աստծո կանչ, Աստծո հրավեր նշանակում է, կարելի ասել, այս երեք անձերի հրավերը։ Բայց հետաքրքիր է ասենք, տեսնում ենք Սուրբ Գրքում, եթե կարդում ենք, տեսնում ենք Հայր Աստծո գործը մարդկանց հետ, որ նա աշխատանք է տանում, որ մարդիկ գան։ Տեսնում ենք Քրիստոսի գործը մարդկանց հետ, նմանատիպ աշխատանք, եւ տեսնում ենք Սուրբ Հոգու աշխատանքը, գործը մարդկանց հետ։ Նպատակը նույնն է, որ նրանք գան դեպի Աստված, ընդունեն հրավերը, մտնեն Աստծո ծրագրերի մեջ։ Բայց մի
հետաքրքիր բան է նկատվում։ Նկատում ենք հետևյալը, որ թե Հայր Աստվածը, թե Հիսուս Քրիստոսը, այսինքն Որդի Աստվածը, թե Սուրբ Հոգի Աստվածը կանչը, հրավերը, եթե իրականացնում են մարդու կյանքում, մարդու համար, ուղղում են ոչ թե ընդհանրապես Աստծուն, այլ կոնկրետ աստվածային երրորդության կոնկրետ անձին, որ մարդիկ գնան, ընդունեն, միանան, մեկանան Հիսուս Քրիստոսի հետ, Աստծո Որդու հետ։ Եվ կուզեմ կարդամ ուղղակի եւ ավելի բացատրեմ խոսքը, որպեսզի ասես դժվար չհնչի ոմանց համար, որ ինչպես դա կարող է լինել։ Նախ առաջի Կորինթացիս 1:9 ասում է. «Հավատարիմ է Աստված, որի ձեռքով կանչվեցանք դեպի նրա Որդու, մեր Տեր Հիսուս Քրիստոսի հաղորդությանը»։ Աստծո հավատարմությունն է ներկայացնում եւ ասում է, որ այդ Աստված մեզ կանչեց։ Նրա աշխատանքով մենք եկանք։ Մենք գիտենք, առանց Աստծո միջամտության, առանց Աստծո աշխատանքի ոչ մեկից մտքով էլ չի անցնի, ոչ մեկս չի էլ ցանկանա, ոչ էլ կարան գլխի ընկնենք, ոչ էլ կարանք այդ կարևորությունը մեր կյանքի համար անհրաժեշտ այդ կանչի հասկանանք, ոչ մի բան չեն կարող անել, Աստված պիտի ներգործի, Աստված պիտի մեր հետ աշխատի, որպեսզի մենք գանք դեպի նրան։ Նա պիտի բացի, լուսավորի, հասկացնի, հայտնի անի, թե չէ մեր մարդկային կարողությունը չի բավականացնելու այս բաները ընկալելու եւ մեր քայլը կատարելու։ Եվ այստեղ խոսում է, որ Աստված մեզ կանչեց, բայց հետաքրքիր է կոնկրետ, ասենց ասած, հասցեա նշում, դեպի իր Որդու Հիսուս Քրիստոսի հաղորդությանը։ Սա այո, հենց Աստծո նպատակն է, կանչի մեջ շահադրված, եթե գանք դեպի իրեն, ապա իր Որդու հետ հաղորդակցությանը գանք, իր Որդու հետ բեկության կյանքի հետ գանք, իր Որդուն Քրիստոսին ընդունենք, Քրիստոսի հետ լինի մեր կապը։ Եվ ես կուզեմ տեսնեմ հատ առ հատ Երամիասյան 3 անձերի աշխատանքը մարդու հետ։ Արդյոք իրոք այս խոսքի համեմատ է նրանց աշխատանքը։ Եվ կուզեմ տեսնեմ Սուրբ Գրքում, որ ներկայացված է Հայր Աստծո աշխատանքը մարդու հետ։ Ուր գնա մարդը, ում հետ շփվի, ումը ճանաչի, ում հետ կյանքի մեկության ունենա, միացնի իր կյանքը, ում հետ ապրի։ Եվ սա ես կուզեմ կարդամ ձեզ համար Հովանու 6-րդ գլխից 43-ից 47 հատվածը, որտեղ խոսում է Հայր Աստծո, Աստծո Երամիասյան անձերից մեկի Հայր Աստծո աշխատանքի հետ։ Նախ մարդիկ կային, որոնք տրտնջում էին Քրիստոսի դեմ, որ իբր թե Քրիստոսը այսպես բաներ է ասում, որ իրականություն չի, բայց Տերը ինչ ասեց, նորից եմ հիշեցնում Հովանու ավետարան 6-րդ գլուխ 43-ից 47 խոսքերը։ Հիսուսն էլ պատասխանեց եւ ասեց նրանց. «Մի տրտնջակ իրար հետ, ոչով կարող չէ ինձ մոտ գալ, եթե Հայրը, որ ինձ ուղարկեց, չքաշե նրան, եւ ես հետին օրումը կհարուցանեմ նրան։ Գրված է մարգարեների մեջ, թե եւ ամենքը Աստվածանից սովորած կլինեն, արդ ամեն ով որ հորիցը լսում է եւ սովորում է, գալիս է ինձ մոտ։ Իբր չէ թե մեկը տեսել է հորը, բայց միայն նա, որ Աստվածանից է, նա է տեսել հորը։ Ճշմարիտ ասում եմ ձեզ, ինձ հավատացողը հավիտենական կյանք ունի, ես եմ կյանքի հացը»։ Ուրեմն ինչ ասեց Տերը։ Ասեց հետեւյալը նախ, որ ոչ ոք ինձ մոտ չի կարող գալ, եթե Հայրը, որ ինձ ուղարկեց, չքաշե նրան, եւ ես հետին օրումը կհարուցեմ նրան։ Այսինքն տեսնում ենք, եթե Հայրը քաշի, քաշելու հարց, այսինքն օգնի, որ մարդը դեպի Աստված գա, տեսնում ես, հոր քաշելու գործը, ասենք չի ասում, որ քաշի դեպի իրեն։ Հայրը գործ է անում, որ իրեն գան, իրեն ճանաչեն, իր հետ լինեն, չէ։ Ասում է, նրա քաշելը բերում է դեպի ուր, Որդու մոտ, Քրիստոսի մոտ։ Եվ շարունակության մեջ ուշադրություն դարձեք, գուցե մեկը կարող է ասել, հենց ներկաներից այն ժամանակ, որ Տերը խոսում էր, կարող են ասել, դու ես քո համար այտենց խոսում, դու ես ներկայացնում, գուցե իրականությունը այտենց չի, բայց Տերը գրվածքն է մեջք բերում։ Գրվածքով դա հաստատում է։ Թեպետ որպես Աստված ինքը իրավունք ունի խոսի, կընդունեն, չեն ընդունի, կդատվեն, հարցը չի։
Բայց Տերը տենց չի, որ ասի, այսպես եմ ասում, ոնց կուզեք վերաբերվեք, նաև գրվածք է մեջ բերում, չէ՞, ինչպես ասում է, գրված է մարգարեների մեջ, չէ՞ որ գրված է, որ ամենքը Աստվածանից սովորած կլնեն։ Եվ ով որ հորիցը սովորում է Աստծուց, այսինքն Աստված նրա հետ աշխատանք է գալիս է ինձ, Քրիստոսը էս ասեց։ Դեպի ինձ է գալիս։ Այսինքն նախ տեսնում ենք բոլորի հետ Աստված աշխատանք է կատարում, որտեղ գրված է, ասում այնս գրվածքը հետ էր նշան բանանում, ներկայացնում։ Ամենը Աստվածանից սովորած կլնեն։ Եվ ամենը որ հորից լսում ու սովորում է, պիտի նրա աշխատանքի արդյունքում, հոր աշխատանքի արդյունքում, նա գալիս է Քրիստոսին, որդուն է գալիս, հետաքրքիր է հոր աշխատանքը, նա շահագրգռված է իր որդու համար, նա աշխատում է, որպեսզի ճանաչի որդին, նա աշխատում է, որպեսզի մարդը ընդունի իր որդուն, իր համար չի աշխատում, որդու համար է աշխատում, սա համ Աստծո խոնարհությունն է, հոր խոնարհությունն է, սա նաև Աստծո կամքն ու ծրագիրն է, այսպես է նա որոշված Աստծո Երամիասյան մոտ, որդին բարձրանա, որդին ճանաչվի, որդուն ընդունեն, որդով օրհնվեն, չէ, ասեց, ով որ ինձ մոտ է գալիս, ես նրան ինչ կանեմ, հետին օրումը կհարուցանեմ, ես կյանքի հացն եմ, ես եմ կյանքի հացը, շատություն դարձը, կնես չի, որ Հայր Աստված չի կարող այդ հացը տալ, բայց Սուրբ Գիրքը ներկայացնում է, Հայր Աստված ամեն բան որդու ձեռքը տվեց, Քրիստոսի ձեռքը տվեց, նա կամեցավ, որ ամեն ինչ ունենա որդին, հարություն տվողը որդին լինի, սրբացնողը որդին լինի, փառավորողը որդին լինի, մեղքերի թողություն տվողը որդին լինի, դատողը որդին լինի, այս ամենը Հայր Աստված կարար անել, իր կարողության, զորության, իշխանության մեջ կա, բայց տվեց, որ որդին իրականացնի այս ֆունկցիաները, այս գործողությունները, այս իշխանությունը, ինչու, այո, որպեսզի մարդը իր բոլոր բաներով որդու հետ կապվի, եւ հենց որ ամենասկզբից էլ աշխատանքը կատարվում է մարդու հետ, որ դեռևս մարդ չի ճանաչում Աստծուն, եւ պիտի ճանաչի եւ պիտի գնա, Հայր Աստծո աշխատանք է սա, որ Քրիստոս ճանաչվի եւ մարդը իր կյանքը կապի Քրիստոսի հետ։ Սրանով չի անարգվում ինքը, ուշադրություն դարձեք, որտեվ հայտնի են Եհովայի վկա կոչվածներ, ռասելականները, որոնք հենց մարմնավոր, sense մարդկային օրինակներ են բերում եւ ասում են՝ միթե չի անարգվի Հայրը։ Պատկերացրու, գուցե ոմանք լսել են, մարդը մտնում է միտում, որտեղ Հայրն է նստած ու որդին է նստած։ Միթե որդուն կմոտենա, sense պատիվ կտա եւ հորն էլ կանտեսի։ Բայց իրականության մեջ այտենց չի, որ բանա, այսպես ասած, այդ օրինակով էլ վարվում են նաև Սուրբ Երամիասյան մեջ Աստծո մոտ, չէ, այդպես չի։ Հայր Աստված այդպես է որոշել, որպեսզի մարդիկ կապվեն Քրիստոսի հետ, իր որդու հետ։ Ընդ որում ուշադրություն դարձեք, Հայր Աստված այսպես է որոշել, եթե իրեն պիտի ճանաչեն, Հայր Աստծուն պիտի ճանաչեն, պիտի անպայման Քրիստոսով ճանաչեն։ Առանց Քրիստոս հոր մոտ գնալ չկա, առանց Քրիստոս հորը ճանաչել չկա։ Դուք գիտեք Սուրբ Գրքից, տեղյակ եք այդ հատվածներն, որ Տերը ասեց, ոչ ոք հորը չի ճանաչում, եթե ոչ միայն որդին եւ ում որ ինքը ինչ կկամենա ճանաչեցնել, հայտնի անել։ Ուշադրություն դարձնում եք, այնպես չի որ այսպես է դրված, եթե հայրը որոշված է որ ճանաչվի մարդկանց կողմից եւ արժանի մատուցվի հորը, Քրիստոսը պիտի ճանաչեցնի։ Հետևաբար նախ մարդը պիտի ճանաչի Քրիստոսին, ընդունի Քրիստոսին, հետո էլ Քրիստոսով ճանաչի հորը եւ փառավորի հորը, պատիվ տա հորը։ Այսպես է որոշել Հայրը։ Սրանից ինքը չի նսեմանում ու չի անարգվում եւ իրեն վատ չի զգում։ Թող Եհովայի վկաները վատ զգան, բայց Հայր Աստված վատ չի զգում դրանից։ Տերը փառավորվի։ Իրոք տեսնում ենք այս աշխատանքը, որ կատարվում է եւ անգամ հիշում եք Հովանու 14:6 խոսքը բառացի ես կիշեցնեմ, որ ասես ես եմ ճշմարտությունը, ճանապարհը եւ կյանքը։ Ոչ ոք չի գնա հոր մոտ, եթե ոչ ինձանով։ Ուշադրություն դարձնում եք, Աստծո Երամիասյանը տանող բոլոր ճանապարհները Քրիստոսով են։ Առանց Քրիստոս ընդունելություն չկա, այսպես է որոշված։ Հայրը այսպես կամեցավ։ Առանց Քրիստոս հոր պաշտելն ու հորը ճանաչել էլ չկա, դες բան չկա։ Դրա համար նախ Քրիստոս, հետո հոր հետ կապված։ Ուրեմն այսպես է։ Նաև ես կուզեմ հիշեցնեմ Սուրբ Գրքից
Սուրբ Երեմիասյան մեկ ուրիշ անձի Սուրբ Հոգու աշխատանքի մասին, որ ներկայացված է, որ բնականաբար նորից ասեցինք, այս բանը աշխատանքը միայն Քրիստոս չի կատարում մարդկանց կանչելու, նրանց այդ աշխատանքը, նաև Սուրբ Հոգու աշխատանքը կա այստեղ, եւ ինչպես տեսանք, հայրն էլ է աշխատում, սովորեցնում, գործանում, որ գան։ Հիմա Սուրբ Հոգու հետ կապված տեսնենք, որ փաստացի նրա աշխատանքի արդյունքն էլ է նույնը։ Նրա աշխատանքի կենտրոնական թեման էլ է Քրիստոսը։ Սուրբ Հոգին ամեն ինչ անում է, որ մարդիկ զղջան, ասենց ասած, եթե ասենք անարգել են Հիսուսին, մերժել են, չեն հավատացել, զղջան, սրա համար փոշմանեն, դառնան դեպի Քրիստոս, չդառնան դեպի իրեն Սուրբ Հոգուն, հասկանում եք։ Եվ կուզեմ կարդամ Հովանու 16-րդ գլխից 8-ից 16 խոսքերը։ Երբ որ Տեր Հիսուս Քրիստոսը այս գլխում ներկայացնում էր, Հովանեսը ներկայացրել է Տիրոջ խոսքերը կապված իր գնալու եւ Սուրբ Հոգին ուղարկելու հետ, ասելով, որ պիտի մխիթարիչը տամ ձեզ ճշմարտության Հոգին, 8-ից ասում է, թե որ նա գա ինչ պիտի անի։ Ընդ որում խոսում է նրա աշխատանքը, Սուրբ Հոգու աշխատանքը, ինչպիսին պիտի լինի չհավատացող, չընդունած մարդկանց հետ, Հիսուսին չընդունած, եւ ինչպիսին պետք է լինի արդեն հավատացած ընդունած մարդկանց հետ։ Երկու դեպքում էլ տեսնում ենք նրա գործը, նրա գործի կենտրոնում, որ պիտի ճանաչեցնի, բարձրացնի եւ կապի մարդկանց Հիսուսի հետ է դա։ Եվ նա երբ որ գա, աշխարհին կհանդիմանի մեղքի համար եւ արդարության համար եւ դատաստանի համար։ Մեղքի համար, որովհետև ինձ չեն հավատում, արդարության համար, որովհետև իմ հոր մոտ եմ գնում եւ ինձ այլևս չեք տեսնի, եւ դատաստանի համար, որովհետև այս աշխարհի իշխանը դատապարտված է։ Լա այսքան է, կեսը մի մասը կարդացի իմ ասած համարի հատվածից, ասում է, երբ որ Սուրբ Հոգին գա, պիտի հանդիմանի աշխարհին 3 բաներում։ Դե բնական է, աշխարհին ուրիշ բանի պիտի ուրիշ գործ չի լինելու, հանդիմանություն պիտի լինի, որովհետև աշխարհը մերժում է Քրիստոսին։ Չի հավատում, չի ընդունում, չի հնազանդվում, չէ՞։ Բնական է, այդպեսին մենակ Աստծո գործը էս պիտի ուրիշ բաներ չի լինելու, լավ բաներ ինչ-որ ես չգիտեմ, հանդիմանություն, որ դուք սխալ եք եւ ուղղվեք։ Եվ ինչ հարցերում, մեղքի համար, արդարության համար, դատաստանի համար։ Հետաքրքիր է, եթե գրածներ ուղակի մեղքի համար, հետո բացատրություն տված չներ, գուցե մենք մտածենք, դե Սուրբ Հոգին գողին իր գողություն անելու համար կհանդիմանի, ասենք բամփասողին իր բամփասելու համար կհանդիմանի եւ այսպես շարունակ։ Բայց իրականության մեջ հետաքրքիր է խոսում մեղքի համար, ինչ, որն է այդ մեղքը, որը որպես մեղք պիտի երեսով տա Սուրբ Հոգին եւ մղի, որպեսզի իրանք ուղղվեն, շտկվեն, որովհետեւ ինչ ասեց, ինձ չեն հավատում։ Այսինքն նրա թեման, Սուրբ Հոգու թեման Քրիստոսը պիտի լինի եւ մարդկանց պիտի հանդիմանի, որ այս մեղքի համար, որ դուք մեղավոր եք սրա մեջ, որ Քրիստոսին չեք հավատում։ Ոչ թե ուղղակի տարատեսակ մեղքեր, որտեղ եթե Քրիստոսին հավատալու հարցը լուծվի, այն հարցերը կլուծվեն։ Քրիստոսին թողնելության հարցը լուծվի, այդ հարցերը կլուծվեն։ Քրիստոս թեման է էլի։ Այսինքն իր աշխատանքով մարդը ինչ պիտի անի, արդեն այս հարցը իր կյանքում պիտի շտկի, թե ոչ թե առանց Քրիստոսի օրինակ մտածի, թե ես գողություն եմ անում, բերել գողություն չանեմ։ Ու Քրիստոսը մի կողմ մնա, չէ, դες բան չկա։ Արդարության համար, չէ, երկրորդը ասեց, իր հանդիմանության երկրորդ թեման ոնց էր, որովհետև ես իմ հոր մոտ եմ գնում եւ ինձ այլևս չեք տեսնի։ Էլի բացատրությունը, արդարության թեմա, կարող է մեկը նորից եմ ասում, ես բացատրությունը եթե չլներ Սուրբ գրքում, մտածել արդարության համար, այսինքն պետք է հանդիմանի, որ արդար չեք, իրավունք չեք պահում, իրար նկատմամբ անիրավ եք, Աստծո նկատմամբ անիրավ եք եւ այլ եւ այլ։ Բայց այդտեղ էսա, որովհետեւ ինձ այլևս չեք տեսնի, ես իմ հոր մոտ եմ գնում։ Մենք գիտենք, երկինք բարձր հարությունը, Քրիստոսի հարություն առնելը մեռելներից եւ երկինք բարձրանալը, դա ասենց ասած խորտակեց, ասենց խաչ դրեց իր դեմ չարախոսողներին եւ իրան մեղադրողների բոլոր մեղադրանքների վրա։ Որովհետեւ ապացուցվեց, որ այն ինչ որ Քրիստոսը ասում էր, ճշմարիտ է, ինչպես ապացուցվեց։ Հիշեք, Քրիստոսը փոքր բաներ չէր խոսում,
ինքը շատ մեծ բաներ էր խոսում։ Ինքը իր մասին շատ մեծ վկայություն էր տալիս։ Եթե դրանք սուտ լինեին, Աստված նրան չէր հավանի։ Ինքը ասում էր, ես Աստված եմ։ Եթե ինքը Աստված չլներ, երկինքը հակառակ կկենար իրան։ Ինքը ասում էր, ես Աստծո որդին եմ, ես եմ հայրը մեկ ենք, բազմաթիվ բաներ գիտեք, իր մահվան, հարության, իր փրկիչ լինելու, իր կյանք տվող լինելու, երկինքից հաց լինելու մասին, սրանք բոլորը Աստծո կարողության եւ Աստծո իշխանության, Աստծո աթոռից եկող բաներ են, եւ ինքը ներկայանում էր, որ ինքը հենց Աստված է եւ այդ իրավունքներով օժտված։ Էսի ծանր բաներ են, եթե հանկարծ սուտ դուրս գար։ Ոնց կներ երկինքը Աստված անտեսեր էսի, եթե սխալ էր խոսում, ու նրան հարություն տար։ Ոչ, նրա հարությունը եւ երկինք վերցնելը, չի ասում, ես իմ հոր մոտ եմ գնում, ապացուցեց, որ Հիսուսը արդար է, իր բոլոր խոսքերը ճշմարիտ են, ինչ որ ասել է, այդպես էլ կա։ Եվ սրա համար Սուրբ Հոգին պիտի հանդիմանի, որ տեսեք դուք չեք ընդունում նրան այդպիսին, բայց տեսեք իր հարությունն ու երկինք բամբարձվելը դրա ապացույցն է։ Նորից ինչ անում, դրանով, այսինքն եթե այս հանդիմանությունը կա, եւ մարդը ընդունի այդ հանդիմանությունը, ինչ պիտի անի, պիտի զղջա, չէ, խոստովանի Աստծուն եւ Հիսուսին ընդունի, չէ, ոնց որ իրականության մեջ Տերը խոսում էր իր մասին։ Այսինքն էլի Սուրբ Հոգու աշխատանքը ընդունել է տալիս ումը Հիսուս Քրիստոսին։ Եվ երրորդ բանը ասես, չէ, պիտի հանդիմանի, այս աշխարհին պիտի հանդիմանի դատաստանի համար։ Եվ բացատրեց, որովհետև այս աշխարհի իշխանը դատապարտված է։ Ստեղ էլ ճիշտ է, ոչ ասես բացահայտախոսը, բայց կա հենց Քրիստոսի թեման։ Ո՞վ է աշխարհի իշխանին դատապարտել։ Հիսուսը երբ որ գնում էր խաչվելու, հիշում եք ինչ ասեց։ Եկավ ժամը, որ այս աշխարհի իշխանը դուրս պիտի նետվի, պիտի դատապարտվի, պիտի վերցվի նրանից ամեն իշխանությունը։ Այսինքն այս աշխարհի իշխանը զրկվեց իր իշխանությունից, որտեղ սատանային այս աշխարհը ընդունում էր որպես իրենց իշխան։ Զրկվեց իր իշխանությունից, որովհետև հիմա իրական իշխանը, թագավորը ով է, Քրիստոսն է։ Քրիստոսը հաղթեց եւ ամեն իշխանության տեր դառավ։ Եվ Սուրբ Հոգին էս պիտի հանդիմանի, Քրիստոսն է հիմա թագավորը։ Նրանք ովքեր սատանային են իրենց իշխան որոշել եւ նրան են լսում հնազանդում, նա դատապարտված է, դուք էլ նրա հետ կդատապարտվեք, լսեք, հնազանդվեք ձեր թագավորին, Քրիստոսին։ Նորից Քրիստոս թեմա, Քրիստոս թագավոր ընդունելու թեմա։ Այսինքն տեսնում եք, իրոք Սուրբ Հոգու աշխատանքը ուրատանում դեպի Քրիստոս։ Հիսուսն էլ իր աշխատանքով ուրիշ տեղ չէր ուղարկում։ Մեկը կարող է մտածի, ասենց ասած, ասենց անհամեստություն է, որ Հիսուսը օրինակ հոր նման չի խոսում, Սուրբ Հոգու նման չի գործում։ Նրանք աշխատում են, որ գան Քրիստոսին, իրենց չեն տանում, Քրիստոսին են ուղարկում։ Հիսուսը աշխատում է, որ գան հենց իրեն։ Ես հիշեցնեմ ձեզ համար մի հրավեր, որ Տեր Հիսուս Քրիստոսը տվեց, հիմա կարդամ ձեզ համար 12-ից 16-ը։ Տակավին շատ բան ունեմ ձեզ ասելու, բայց հիմա չեք կարող տանել։ Բայց երբ որ նա ճշմարտության հոգին կգա, նա կառաջնորդի ձեզ ամեն ճշմարտության մեջ, որովհետև իր անձիցը չի խոսի, այլ ինչ որ կլսի կխոսի եւ գալու բաները կպատմե ձեզ։ Նա ինձ կփառավորե, որովհետև իմիցը կառնե եւ կպատմե ձեզ։ Ամեն ինչ որ հայրը ունի իմն է, նրա համար ասեցի ձեզ, թե իմիցը կառնե եւ կփառավորե, կպատմե ձեզ։ Մի քիչ ժամանակ էլ եւ չեք տեսնի ինձ, եւ դարձյալ մի քիչ եւ կտեսնեք ինձ, որովհետեւ ես հոր մոտ եմ գնում։ Ուրեմն խոսեց արդեն իր աշակերտների հետ։ Լավ, որ աշխարհի հետ Սուրբ Հոգին պիտի հանդիմանի, հասկացանք, իսկ ձեզ հետ ինչ պիտի անի։ Ասեց, սա է, ինքը իր անձիցը չի խոսի։ Այստեղ երկու կողմ կա այս բանի մեջ, խոսքի մեջ, երկու մաս կարանք առանձնացնենք։ Իր անձիցը չի խոսի, այսինքն ինքը չի խոսի իր թեմաները, ասենց ասած, իր ունեցածները, ինչ ասում, իմ խոսքերը պիտի հիշեցնի, իմ թեմաները պիտի խոսի, ինձանից պիտի առնի եւ ինչ որ ես եմ խոսել, ինչ անի, պիտի ձեզ հիշեցնի։ Այսինքն նա Քրիստոսի համար պիտի դեսպանություն անի։ Ժողովրդի մեջ, Տիրոջ ժողովրդի մեջ պիտի աշխատի, որ Քրիստոսի խոսքերը լսի, հիշեցնի եւ մղի, որ այդ խոսքերին ինչ անեն, լսեն, հնազանդվեն, ապրեն այդ խոսքերով։ Այսինքն Քրիստոսի խոսքը թագավորության հարցն է, ոնց ասած, զարգացնելու, հնազանդվեք ձեր թագավորին, հնազանդվեք ձեր Տիրոջը, էսա։ Բացի դրանից
այստեղ նաև սա էլ կա, որ իր անձիցը չի խոսի, այսինքն իր անձի համար նաև չի խոսի, որ իր անձը փառավորվի, իր անձը բարձրանա, իր անձը երևնա, Սուրբ Հոգին չէ, տենց չի անելու։ Ամեն ինչ անել է, որ Հիսուսը փառավորվի, Հիսուսը մեծարվի, Հիսուս ճանաչվի, Հիսուսի համար շահագրգռված աշխատելու է։ Ասма չէ, նա ինձ ինչ կանի, կփառավորի։ Նրա աշխատանքով մարդիկ Հիսուսին փառք են տալու։ Սրտանց ուզելու են ավելի նվիրվեն, ավելի սիրեն, ավելի ծառայեն Սուրբ Հոգու աշխատանքով, ոչ թե դեպի Սուրբ Հոգին, այլ դեպի Հիսուսը։ Առաջին Կորինթացիս 12-րդ գլխում Պողոս առաքյալը երբ որ խոսում, ասում է, ոչ ոք Քրիստոսին Տեր չի կարող ասել, եթե ոչ ինչով, հոգով, սրբով, այսինքն Սուրբ Հոգով, այսինքն բոլորս էլ, եթե պիտի Քրիստոսին սրտանց հասկանալով, գիտակցելով, ընդունենք նրա իշխանությունը, նրա Տեր լինելը, դա Սուրբ Հոգու աշխատանքով է։ Առանց այդ աշխատանքի չեն կարող ընդունել։ Այս հիմական ձևական Տեր ասողներ գիտենք, հարցը դրա մասին չի, այլ իրական, սրտանց, համոզված ընդունողների մասն է, որ ասում են Տեր, դու իմ Տերն ես, ասում ես Սուրբ Հոգու աշխատանքի շնորհիվ է։ Ոչ մեկ չի կարող այդ աշխատանքը առանց դրա բան անի։ Տեսնում եք Սուրբ Հոգու աշխատանքը ուր է տանում եւ հավատացյալների մեջ ինչպիսի պտուղ է բերում եւ անհավատ աշխարհի։ Այսինքն նորից Քրիստոս դեպի։ Իհարկե ուշադրություն դարձրեք, կան հիմա քարոզիչներ եւ դրա ասենք ասած գլխավոր քարոզիչներից մեկը շատ են խոսել Բենիհինն է, որտեվ ինչու ենք շատ էս անունը տալիս, որտեվ սրա քարոզները տարածված են թե խարիզմատ եկեղեցու մեջ, թե ավետարանչական, թե հոգեգալստական, շատերն են ընդունես մոլորությունը։ Եվ երբ որ լսում ես նրա քարոզները, նրա հրավերները, տեսնում ես նրա հրավերի մեջ կենտրոնական անձը Սուրբ Հոգին է եւ Հիսուսը անտեսված։ Հիսուսը երկինք քշված, կոպիտ ասած։ Հիսուսը երկնքում, Հայր Աստված երկնքում դա իր խոսքերն է։ Սուրբ Հոգին աստեղ, դες բան չկա։ Բայց մնաց Հիսուսի խոսքերը ասում է ես ձեզ հետ եմ ինչ ամեն օր մինչև աշխարհի վերջը։ Բայց ինքն նենց է խոսում, որ դու հետ քաշվես, չաղոթես, չաղորդակցվես, քո կյանքը Հիսուս հետ չկապես, այլ Սուրբ Հոգու։ Սուրբ Հոգի այդ հոգին, Սուրբ Հոգին չի իրան առաջնորդում դրա մեջ, որովհետև Սուրբ Հոգու աշխատանքը Քրիստոսի հետ կապելն է, ոչ թե Քրիստոսից հեռացնելն ու սառեցնելն է։ Իր գրքույկներից մեկը ես երկուշում բարելուս Սուրբ Հոգի, այսինքն ամեն օր հլնում եմ, բարելուս եմ ասում ու Սուրբ Հոգու հետ իմ կյանքն օրը անցկացնում են, այդպես չի։ Աստծո կամք ու ծրագիրը այդպես չի, Սուրբ Հոգու աշխատանքը այդպես չի։ Հիսուսի հետ լինես, Հիսուսին հավատաս, Հիսուսին աղոթք անես, Հիսուսով նաև Աստծո երամայության, ոնց որ ասած, ճանաչողությունն ու հաղորդակցությունը ունենաս։ Եվ Քրիստոսի, մեր Տեր Հիսուս Քրիստոսի հրավերը կուզեմ կարդամ, ինչպես որ ասեցի, սանով ավարտեմ։ Մատթեոս ավետարան 11-րդ գլուխ 28-ից 30 խոսքերը։ Ասում է. Տիրոջ խոսքերն են, Տիրոջ հրավերքի խոսքերը։ Ինձ մոտ եկեք ամեն վաստակածներ եւ բեռնավորվածներ, եւ ես հանգիստ կտամ ձեզ։ Ձեզ վրա առեք իմ լուծը եւ ինձանից սովորեցեք, որովհետեւ ես հեզ եմ եւ սրտով խոնար եւ ձեր անձերի համար հանգստություն կգտնեք, որովհետեւ իմ լուծը քաղցր է եւ իմ բեռը թեթև։ Շատություն դարձեցիք, Տերը հասցեավորված եւ դա անհամեստություն չի, դա Աստծո ծրագրից բխած բան է, մարդկանց կանչում է դեպի իրեն։ Ինձ մոտ եկեք, ինձ հետ եղեք, իմ բեռը վերցրեք, իմ լուծը առեք։ Այսինքն սա է, իրականությունն է սա, եւ նաեւ այստեղ տեսնում ենք, որ եկողների համար սա էլ իմանանք անպայման, Տերը չծածկես, մենք էլ չծածկենք, այնպես չի, որ եկողները կանչվել են, որպեսզի ազատությամբ միայն բարիքներ ու օրհնություններ վայելեն։ Այստեղ խոսում է եւ օրհնության մասին, եւ պատասխանատվության մասին, եւ այդ օրհնությունը կապվում է պատասխանատվության հետ։ Տեսեք ինչ ասեց. հոգնած ես, բեռնավորված ես, դառնացած ես, ոնց որ ասած, այս աշխի կյանքից հիասթափված ծանրը, արի քեզ կտամ խաղաղություն, չէ, օրհնություն, քաղցրություն, բայց ինչպես իմ լուծը պիտի վերցնես եւ իմ բեռը պիտի կրես։ Այսինքն լուծ դնել, բեռ դնել նշանակում է գիտենք, Քրիստոսը Տեր է, Քրիստոսը թագավոր է։
Նա ոչ թե մենակ օրհնություններ տվող է, այլ նաև նա պահանջող է։ Եթե մենք գալիս ենք Հիսուսին, ընդունում ենք փառք Աստծո, լավ ենք անում, բայց մենք հիշենք, մենք մտնում ենք նրա իշխանության ներքո։ Նա թագավոր է եւ ունի պատվերներ, հրամաններ, կարգ ու կանոններ, նա ունի ծառայություններ ու գործեր, որոնք մենք պիտի կատարենք։ Եվ սա կարևոր է մեզ համար, որ իմանանք, մենք գալիս ենք Քրիստոսի լուծն ու բեռը վերցնելու։ Թեպետ Տեր ասում է, այդ լուծը քաղցր է եւ բեռն էլ թեթև։ Իրոք Քրիստոսին ծառայելը դա հաճույք է։ Բավականություն է, ինչպես Սուրբ Գիրքն է մեկ ուրիշ տեղ ասում, բավականության հետ միասին։ Հաճելի է Տիրոջը։ Թեկուզ պահանջներ են նորից, թեկուզ անելիքներ են, բայց իրոք մարդու համար է դա հոգեհարազատը դառնում, ցանկալին դառնում, հակառակ, որ դրանցից մի քիչ սառում է, ինքը երանիա տալիս այդ օրին, որ ջերմ էր, ուրախ էր, սրտանց էր, նվիրված էր եւ այլն։ Այսպես է։ Ճիշտ է, գուցե շատ տեղերում այդ բեռի հոգսի մասին բան չեն քարոզում, որտեղ մտածում են ժողովրդի վրա բեռ դնեն կփախնեն, բայց սա իրականություն է։ Տերը կանչելից են սկզբից ասում է. ձեր վրա ես բեռ եմ դնելու։ Դուք հենց այնպես չի, որ ամեն ինչից ազատ եք, չէ։ Դուք ազատ եք մեղքից, դուք ազատ եք մահից, դա էլ իշխանություն չունի ձեր վրա։ Քրիստոսի ներկար այդ իշխանությունը քանդվեց, բայց դուք ազատ չեք ամեն ինչ անելուց, ձեր գլխով ապրելուց, ձեր ուզածով ապրելուց։ Դուք եկել եք Քրիստոսի իշխանության տակ, նրա կամքը պիտի կատարեք։ Նրա բեռն ու լուծը պիտի վերցնեք։ Ընդ որում լուծ ցույց է տալիս, որ դու եւ Քրիստոսը միասին եք դա անելու։ Այսինքն քեզ օգնող է ինքը, քեզ զորացնող է, քեզ կարողություն տվող է տանելու համար։ Ուրեմն Աստված օրհնի մեզ, մենք շատ սա լավ իմանանք, որ իրականություն է։ Ընդհանրապես, երբ որ Սուրբ Գիրքը կարդում ես, Աստված Հիսուսին բարձրացրեց, որ մարդիկ դի Հիսուսին տեսնել։ Թեկուզ իրանք մի փոքր հետին պլանում մնան, բայց որդին բարձրանա։ Հենց Հովանու 3:16 Աստված այնպես սիրեց աշխարհը, որ իր միածին որդուն տվեց, չէ՞, որ ամեն հավատացող չկորչի, այլ հավիտենական կյանք ունենա։ Եվ տեղ ասում է, ինչպես Մովսեսը անապատու մոցը բարձրացրեց, այնպես էլ Աստված իր որդուն պիտի բարձրացնի։ Մովսեսը բարձր տեղ դրել էր օծը, բոլորը նայում էին, ովքեր կաղանում են, նայում են, տեսնում են, այդ օծի թույնի խայթոցից ազատվում են։ Աստված իր որդուն բարձրացրեց, աշխարհում մեկ քարոզում է, որ որդուն տեսնեն, որդուն ճանաչեն, որդուն գան եւ այդ օծի խայթոցից, այս ճակերտավոր ասած, մահվան թույնից, հավիտենական մահվան թույնից ազատվեն։ Փառք Տիրոջ, ուրեմն Տիրոջը գանք, արի Քրիստոսին, աղոթք անենք։